Ես կտրվեմ եմ արդացել եմ ժամ երկուսից, զորեկուսից, զորեկիս անվանել մարդացել եմ զայդերից, որ մեր մարդոցի կուրսան դրել Թերոսյան և ուղայց Սարգյանը արդասկումի նայկած Բարսելյանին։ Եվ ասում է, որ այդ ասում աչել ասածում, լավ
ապրելի զապիսկատը իսկ դրել ասան ձերագիրը չոգ է, այդ ճավանակ ոսես ասած, ոչի ձերագիրը ոտ երծեն, դրանից հետո պահարանակի դրան բացվելի է պակորում զայն, սարկան շտեսատ ու Եվ դրան կարում էին դեպի ուղկը, ես գրուխը ստեկեցի եմ տեսա, որ բաչեն ու մոտեսը արդեն ընջանում չեն իսկ դեմ նորիկը հայկազի ուսեին տանում։ Նրան հայկազի ուղկը կոչկնի և բաս դողին անում Այն բողատանության իչի մասին խոսում է բաչերը։ Եվ ասկացել է, որ այդ ժամանակ բաչերը ընտրել այդ